Ասա 4 չափանիշ, որի հիման վրա պետք է ընտրել քավորին։ Ջահել լինի, չասմունքի, սիմպատիչնի լինի ու հումորով։ Թվարկի 4 պատճառ, ինչի հարսը կարա փոշմանի վերջին վայրկյանին։ Իմանա մարդը խաբել է իրան, ուրիշ 3-4 հատ ընտանիք ունի, մարդը տղեկ է սիրում, որ խաբել է իրան հարստության համար է սիրում կամ green card-ի։ Ասա 4 բան, որը կուրախացնի հարսիկներին հարսանիքի օրը։ Նվերները, որ իրենք շատ սիրուն են, բոլորը գովում են իրանց, ինչ ուզեն կարան անեն, արդարացված է, հաջորդ օրը թռնում են երկրից։ Այդ ինչ պարտադիր է, Մալդիվները։ Թվարկիր 4 բան, որ մտածում ես, երբ որ հյուրերից ինչ որ մեկը խոսափող է խնդրում քեզնից։ Որ միկրոֆոնի սենց մեջ չթքեն, որ չքրֆեն, որ, չգիտեմ, ավելնորդ ներվ չառաջացնե ու չտխրեցնե, այդ իմ համար ամենակարևորն է։ Ասա 4 պատճառ, որ ինձ վստահելու համար։ Հումորով է լինելու, ձեր ընկերն է լինելու, ամեն ինչ անելու է, որ ձեր համար լավ անցնի այդ օրը, ու չի ասմունքելու։ Քեզ մի փոքր նվեր։ 50,000 դրամի նվեր քարտ։ Այս կարող եք օգտագործել մեկ տարվա ընթացքում, կարող եք նվիրել նաև ձեր ընկերոջը։ Դե ինչ, կհանդիպենք մյուս հարսիկի հետ զրույցի ժամանակ։